Հայ բարեկամ, եկեք այսօրվա մեր խոսքի բնաբանից սկսելու համար բաց անենք Առաջի Պետրոս գիրք 3-րդ գլխի 15 եւ 16 համարները։ Նոր Կտակարանից Առաջի Պետրոս 3-րդ գլխի 15 եւ 16 համարներում հետևյալն ենք ընթերցում. Ալտերասոն ձեր սրտի մեջ սուրբ պահեցեք, այլ ձեր ասոնը ձեր սրտերի մեջ սուրբ պահեցեք եւ միշտ պատրաստ եղեք հեզությամբ, ոչ թե կռվով, ոչ թե հայհոյությամբ, ոչ թե անեծքով, այլ հեզությամբ, բայց վստահությամբ, հեզությամբ եւ երկյուղացությամբ պատասխան տալու ամենին, որ ձեր մեջ եղած հույսի համար պատճառ կհարցնե։ Կան չէ այդպիսիներ, որ հարցնում են, հապա ինչպես գիտես, որ Աստված կա, տեսել ես, ինչ գիտես, որ միակ ճանապարհը եւ ճշմարտությունը Քրիստոս Հիսուսն է, դու այնտեղ ես եղել, որ խաչվել է եւ հարություն առել, դու տեսել ես դատար քերեզմանը եւ այլն եւ այլն եւ այլն։ Իսկ ինչպես գիտես, որ իս երկինքն ու երկիրը հենց այնպես չի ստեղծել այսօ ձերքի գործա։ Գիտեք, արդեն ծանոթ ենք ամեն մեկիս կյանքում նման դեպքեր, նման հանդիպումներ, նման զրույցներ եղել են։ Երբ որ դիմացինը եթե անհավատ է կամ եւս ծայրահեղացնում է իր անհավատությունը եւ փորձում է ծայրահեղ հարցադրումներով ինձ ու քեզ շփոթեցնի, իմ ու քո հավատքը կասկածի տակ առնի։ Դրա համար Պետրոս առաքյալ ասում է ինչ, այն ինչ որ ես ու դու ճաշակել ենք մեր սրտի, մեր հոգու խորքում, այն ինչ որ գիտենք նրա մասին, Աստծո խոսքից ես ու դու առած, ընթերցած, իմացած, հավատացած, հեզությամբ, խոնարհությամբ, բայց նաև վստահությամբ ասեք դիմացինին։ Գիտեք, անգամներ խոսվել այդ մասին։ Իմ եւ քո ծառայությունը չէ դիմացինին հավատքափոխ անել։ Իմ ու քո ծառայությունը Քրիստոս Հիսուսին ճաշակած մեր սրտերի մեջ վկայություն տալու։ Իսկ մնացածը դիմացինի ընտրությունն է ու երկնային Տիրոջ շնորհքը ու ողորմությունը։ Ամեն։ Իսկ եւս մի համար կարդանք։ Համարը գտնվում է, եթե մի քանի էջ արչև գնաք, Հուդայի գիրքը, որ ընդամենը 1 գլխից է բաղկացած։ Հուդայի գիրքը, որ ընդամենը 1 գլխից է բաղկացած, Հուդան, որը եւս Հակոբոս առաքյալի նման Քրիստոս Հիսուսի մարմնական եղբայրներն էին, Հակոբոս առաքյալ իր թղթերը թողեց եւ Հուդան եւս իր թուղթը թողեց։ Հուդայի գրքի, որը 1 գլխից է, 3-րդ համարում հետեւյալն են կարդում. Սիրելիներ, որովհետեւ ամեն ջանք արի, որ գրեմ ձեզ մեր հասարակած, այսինքն պարզ, ոչ թե գիտություններից, աստղագիտությունից, մաթեմատիկայից, ֆիզիկայից, այլ մեր իմ ու քո հասկացողությամբ, իմ ու քեզ համար պարզ ու հասարակ փրկության համար հարկ եղավ ինձ, որ գրեմ ձեզ եւ հորդորեմ, որ մրցիկ սրբերին մի անգամ ավանդած հավատքովը։ Այսինքն ինչ անեք, այսինքն ձեր կյանքի ընթացքում ուշադիր եղեք Աստծո խոսքի ընթերցանությանը եւ այն ինչը որը հավատացել եք, ամուր բռնեք այդ հավատքը, որպեսզի տարբեր փոթորիկներից, տարբեր շարժումներից, տարբեր աղանդներից, տարբեր որոշումներից, մտքերից մտափող չլինեք, այլ մնաք ու հավատարիմ մնաք, ում երկնքի Տիրոջը, ինչով Աստծո խոսքի համեմատ։ Հիմի սիրելիներս ուզում ենք եւ այսօրվա նյութը միասին ընթերցենք։ Ինչ է ասել աղանդ։ Այդ ասինք չէ, որ հավատքը մեր մեջ ամուր պահենք։ Աղանդը հասկացողությունը մի խումբ մարդկանց միատեղ գալն է, որոնք ընտրում են անձ, գաղափար, վիճակ, միտք եւ սկսում են պաշտամունք բերելու այդ անձին, այդ վիճակին, այդ պայմաններին, ընթացքում թողեք, որ մանրամասը կբացատրեմ այդ բոլորը։ Եվ ինքնըստինքյան կազմում են աղանդ գաղափարը։ Աղանդ հասկացողությունը այն շրջանակներում է,
որոնք գտնում են ինչ որ մեկ բան ճշմարիտ Աստծոց դուրս, որովհետև եթե Աստծուն ես պաշտում, աստվածապաշտ ես համարվում, քրիստոնյա։ Ինչու քրիստոնյա եւ ոչ մյուս բոլոր կրոնքները, որովհետև միայն Քրիստոսն էր, որ պարզ ու հստակ ասեց. ես եմ ճանապարհը ու ճշմարտությունը, ես ու Հայրը երկնային մեկ ենք։ Դրա համար մենք ոչ թե որպես քրիստոնյա լինելը քրիստոնեությունը վեր ենք դասում բոլոր կրոնքներից, այլ քրիստոնեությունը անկախ մեր ով լինելուց համարում ենք Աստծո խոսքի համեմատ ճշմարիտը։ Հիմա մեկ հարց կլինի. իսկ ինչ գիտես, որ Աստծո խոսքն է միակ ճշմարիտ խոսքը։ Թույլ տվեք, որ կբացատրենք այդ մասին։ Իսկ ժամանակից առաջ անցնելով ասում է, որ նրանք երկու գաղափար են օգտագործում, կամ որ ամբողջովին հրաժարվում են Աստծո խոսքից եւ ընտրում են իրենց համար գիտություններ եւ այդ գիտություններով, գրքերով, իրենց գաղափարներով կառուցում են իրենց աղանդը, անգլերենով cult կոչվում, կամ որ պահում են ձևականորեն Աստվածաշունչը, դրա կողքին ավետարացնում են ինչ որ գրականություններ, կամ որ թեկուզ Աստվածաշունչն են պահում եւ ինչ են անում, Աստծո խոսքի հատվածներից առնելով իշխում ու տիրում են այդ խումբ մարդկանց, որ եկել են աստվածապաշտությամբ զբաղվել։ Եվ այդ իշխելը եւ տիրելը թեկուզ կարող է սկիզբը པարզեր աստվածապաշտությունով է, ընթացքը դառնում է աղանդը։ Քանզի ինքը Պետրոսը զգուշացնում է, ում բոլոր Աստծո ծառաներին, որոնցից մեկը ես եմ, եւ բոլոր նրանք, որոնք այդ ծառայության մեջ են, որ զգուշացնում է, որ ձեր աստվածապաշտությունը, ձեր Աստծո խոսքը սովորածները չլինի վիճակների վրա իշխելուց։ Վիճակ, այսինքն երբ որ դիմացինին ստրկացնում ես մտովին, եւ ակամայից թե անակամա դիմացինը դառնում է քեզ պաշտամունք բերող անձին եւ ոչ թե երկնային Տիրոջը։ Եվ այդ բոլորը վերածվում է ինչի աղանդի։ Կուզեմ մի քանի տեսականի կրոնքների աղանդների մասին խոսամ։ Առաջինը սուտ քրիստոնեությունը, որը առաջի հայացքից, առաջի հանդիպումից, առաջի խոսքից փորձում են, որ ինձ եւ քեզ եւ ողջ աշխարհին համոզել, որ ոչ նրանք քրիստոնյա են։ Դրանցից մեկը Եհովայի վկաներն են։ Բոլորս առիթ ունեցել ենք եւ կյանքում առիթներ կունենանք նրանց հետ հանդիպելու։ Առաջի բանը, որ ասում են, չէ, ինչ տարբերություն կա մեր եւ, բայց նրանց ամբողջ գաղափարախոսությունը սուտ է։ Սուտ ու Աստծո խոսքին հակառակ։ Երկրորդը մորմոնների կրոնքն է, մորմոնների ուսմունքը, մորմոնների աղանդը, որ Աստծո խոսքի համեմատ Աստծո խոսքը իբր ընդունելով բերեմեցին նաև մորմոն գիրքը։ Երրորդը Christian Science-ն է։ Christian Science-ը եւ Scientology-ն դրանք տարբեր հավատներ են, տարբեր ուղղություններ են։ Christian Science-ը սկսվել է 19-րդ դարաշրջանից։ 1866 թվականին մի քույր, որը ավելի շատ շաբաթականներ էին, շաբաթապաշտներ էին, Adventist group։ Դրանց մեջ այդ շարժում առաջացավ Mary Baker Eddy։ Այս կինը, այս քույր կոչվածը սկսեց առանձնանալ։ Նրանց ողջ այս Christian Science-ի գաղափարախոսությունը ինչ է։ Հավատում են Քրիստոսի, հավատում են Աստծո խոսքի, միայն այս գաղափարով, որ ասում են, որ երբ որ դու Աստծո խոսքը շատ կարդաս ու շատ ընթերցես, գիտությունդ կշատանա, երբ որ գիտությունը շատացավ, էլ դու Աստծո պետքություն չունես, Աստծոն թող, քո գիտությունը քեզի կբժշկի։ Christian Science, այսինքն քրիստոնեական գիտությունը քեզ համար արդեն Աստված կլինի, գիտությունը Աստված կլինի։ Հասկանում եք, եւ այդ գաղափարախոսությունը առաջացավ, սկսած 19-րդ դարաշրջանից, դեռ շարունակվում է, բայց իր նստվածքը տվել է։ Երկրորդը Oriental cults, այսինքն ինչպես հինդուիզմը, Հնդկաստանում 1 բիլիոն մարդ է ապրում, նրանցից, եթե չեմ սխալվում, վերջի տվյալներով մոտավորապես 3-ից 4%-ը 1 բիլիոն Հնդկաստանի ժողովրդի քրիստոնյա են։ Դրա կրկնակին 7-ից 8%-ը մուսուլման են, մոտավորապես մինչև 10%-ը, իսկ մնացած ամբողջը հինդու են։ Հինդուիզմի կրոնքը
իրենից բաղկացած է 300,000-ից ավել աստվածներից։ Ինչ տեսականի աստված ուզես կա։ Ինչն է 300,000։ Եվ նույնիսկ ամեն մարդիկ, եթե հատուկ ընտանիքի կամ ազգաբանության են պատկանում, արդեն ինքնըստինքյան աստված են դառնում։ Հասկանում եք, այստեղ ասում են, սա կիրթ ընտանիքի ծնունդ է, կամ էսի ազնվական ընտանիք, կամ իշխանական, կամ այլն եւ այլն։ Այ հինդուիզմի մեջ էլ ասում են, սա աստվածային ընտանիքի ծնունդ է, այսինքն երեխան ծնվել է աճ ու ձախը Իրանից չի զատում, բայց նրան արդեն որպես աստծո պաշտում են։ Ինչևից է։ Հինդուիզմը, բուդդիզմը, Չինաստանի 1.6 1 բիլիոն 600 միլիոն բնակչությանը մոտավորապես էլի 80-ից 85%-ը պաշտում է բուդդայական կրոնքը, բուդդիզմը եւ նրա շարունակությունը։ Hare Krishna, որ դժբախտաբար Հնդկաստանից այդ ուսմունքը, որը մի մասնաճյուղն է հինդուիզմի, մտավ եւ այսօր Ամերիկայում եւ Եվրոպայում, եւ ինչու՞ չէ, մեր դժբախտ հայրենիք Հայաստան երկրում իր տեղը ու վիճակն է գտել։ Ես մանրամասնությամբ չեմ ասում, որտեվ սրանցից ամեն մեկի մասին եթե ուզենամ խոսամ ժամեր է պետք։ Զիոնիզմը, յոգան, որ իբր ուսումնասիրությունները քո մարմնի առողջության, բայց իր ամբողջ խաղաղարախոսությունը եւ փիլիսոփայությունը անաստվածության մասին է խոսքը։ Հաջորդը, որը այսպես ասած, այս վերջի դարաշրջանի ճիճն է, առաջինը, թողեք ասեմ, Scientology, ինչպես ասի, Christian Science-ից տարբեր է։ Սրա հիմքը դրել է 1952 թվին, ընդամենը fiction, այսինքն երևակայական, երազային, նստանք բանը, տիեզերը նավը թռանք, այս մոլորակ են մյուս, այդ տիպի գրող անձեր, Ron Hubbard-ը սկսեց ուսմունք, շատ մտավ այդ իր գրականության այդ երազանքների, երևակայությունների մեջ և ստեղծեց Scientology ուսմունքը, աղանդը, և դժբախտաբար ասեմ, հիմքը գլենդելում է, բրանդի վերևում, մինչև վերջ որ գնաք, աչի վրա գտնեք իրանց, դա իրանց առաջի եկեղեցին եղը, այսօր իրենց կենտրոնը թեկուզ Կալիֆորնիայում ամենամեծամասնությունը, բայց իրենց այսպես ասած chairman-ը, պրեզիդենտը, որ աշխատավարձ է ստանում, գտնում է Ֆիլադելֆիայում, սրանց ամբողջ ուսմունքը ինչ է, որ դու գնում ես, գրպանիցդ հանում ես, մեծ գումարներ ես վճարում, իրան քեզի հատուկ հարցադրումներով թեստ են անում, հետո դրանից հետո կարողանում են քեզի իմպուլս տալ, այսինքն ուժ գիտության շնորհիվ, որ դու մնաս, առողջանաս, բարգավաճես եւ այլն եւ այլն։ Եվ այս վերջերս խոսակցություն կար, որ Աստված մի արասե որ գնես նրանց ձեռքը, նրանցից սպրծնելը համարյա թե անհնարին է։ Նրանք ավելի ահավոր են, քան Եհովայի վկաները։ Եվ New Age, սա եւս ուսմունք է, որ սկսել է 19-րդ դարաշրջանից, բայց այս վերջերս շատ հատուկ այդպես աշխուժություն է ապրում։ Եվ եթե հետևում եք այս կրոնական ուսմունքների, տիկին Օփրա Վինֆրին արդեն այնքան հաջողություններից գլխապտույտի անցել, որ թողնելով իր քրիստոնեությունը, հավատքը, մտածում է, որ մենք կրոնի հավատքի կարիք չունենք, մենք կյանքի կարիք ունենք։ Եվ այս վերջերս մի քանի ամիս առաջ հրավիրել էր իր շոյերից մեկում, այդպես ասած New Age այդպիսի այդ գաղափարախոսության, որ իր մեջ ամեն ինչ պարփակում է։ Հավատացնում եմ, երբ որ ես սկսեցի մի քիչ ուսումնասիրել, թե սրանք իրանցից ինչ են ներկայացնում, ամեն ինչ ունեն։ Սկսած այդ թռչող ափսեներից, անապատում տարերի ընթացքում քամից, այդ ավազից, բանից, այսպես կան քարեր, որ հատուկ տեսք են ստացել։ Նույնիսկ ասում են, որ դրա մեջ պատմություն կա, խորհուրդ, ինչ իմանամ, փիլիսոփայություն, ամեն ինչ հավաքել են, խառնել են իրար եւ ստեղծել են մի հատ նոր կրոնք։ Եվ սրանց ամբողջ գաղափարախոսությունը վերջի ճիճը սա է, որ դու ինքդ մի ամբողջ տիեզերք ես, էլ ոչ մեկի պետք չունես։ Դու ինքդ մտիր քո մեջ, քեզի վերլուծիր, քեզի ուսումնասիրիր ու քեզնից ազատագրվիր եւ դու կհասնես հաղթանակների ու հաջողությունների։ Սա ես շատ պարզ ու հստակ, սա կարող եմ հենց խեղճ ձևով եմ ասում, բայց նորեն եմ ասում, սրանց ամեն մի կրոնքների ուսումնասիրությունները, սրանք 1-2 չեն, հազարավորներ են։
եւ սրանց ուսմունքները ասենք զուզանանք խոսենք օրեր ու օրերը պետք բայց այս բոլորը աղանդ են որով նրանցից ոմանք որպեսզի քրիստոնյաներին եւս հավատքա փոխանեն ասում են ինչու՞ չէ մենք Քրիստոսին ենք հավատում ինչպես սրան ենք հավատում ինչպես նրան ենք հավատում ինչպես այսինքն գրուպ հակ եկեք ամբողջ աշխարհի կրոնքները ուսումքները հավաքենք ու մի հատ նոր ուսմունք ստեղծենք հասկանում եք ինչ խառնաշփոթ իրավիճակ է որպեսզի երիտասարդությունը այսօրվա այսպես ասած հաջողակները կյանքի, որոնք անընդհատ նորություն են փնտրում, ահա քեզ խնդրեմ նորություն։ Եվ Օփրա Վինֆրին ոգևորված հրավիրում է եւ նույնիսկ խորհուրդ է տալիս հազարավոր ու միլիոնավորների, որ սա է հավատքի վերջի ճիճը։ Նրանք հնացել են, նրանք արդեն ոնց որ մոդայից ընկել են, սա է։ Եվ աստվածապաշտությունը մոդայի վերածել։ Իսկ վերջապես վերջի խումբը spiritism որպես հոգիներ են կանչում astrology աստղերով աստղագիտությամբ բերում են ու կապում են մեր ապագա ներկա անցյալի եւ այլն եւ այլն մեկ ուրիշը witchcraft որոնք չար հոգիների այդ կանչելու մեջ են որոնք ինչ իմանամ կատուներ են մորթում սարերի վրա հավաքվում են տարօրինակ ձայներ են հանում եւ այլն սատանիզմը որոնք բացարձակապես պաշտում են սատանային գիտեն հավատում են ընդունում են որ սատանա կա եւ աստծո փոխարեն թողել ու սատանան են պաշտում դրանք էլ սատանապաշտներն են եւ վերջապես բաներից քալթերից մեկը եւս native american այս հնդկա ամերիկացի հնդիկները այսինքն բնիկները որոնք ապրում էին նրանք էլ շամուներ ունեին նրանց իրենց մեջ այդ այսպես ասած հոգևոր առաջնորդները որոնք իրենց եւս այդ քալթը իրենց եւս աղանդերի մի ամբողջ հերթականություն ունեն սա մի փոքրիկ բնաբան պատմվածք որպեսզի ես ու դու տեղյակ լինենք թե ինչ է կատարվում իմ եւ քո շուրջ բոլորը ինչ կարիք ունենք սարը եղբայրես բոլոր իմանալ սպասիր եւ ես պատասխանը կտամ քո հարցումին իմ սիրելիս ամեն աղանդ եւ ամեն աղանդի առաջնորդ առաջի բանը որ հապացուցում եւ համոզում եւ միտքը փոխում եւ brainwash անում առաջի երթին իր խմբին բնականա որպեսզի խումբը ելնի եւ գնի ամբողջ աշխարհով ռոպագանդի ինչն է որ մենք հատուկ տեսիլք ենք ստացել եւ մենք արդեն ավելի առաջավոր ենք ավելի լեցված ավելի լուսավոր առաջի գաղափարը սա է որ ըտեից սկսում են մարդկանց բռնել որ մենք նոր բան ենք հայտնաբերել, որ քրիստոնեությունը, Քրիստոսը, մյուս կրոնք ոչ մեկ չգիտեր, մենք նոր բան ենք իմացել։ Եվ ժողովուրդը հետաքրքրված գալիս են եւ այդտիսով ստեղծում են։ Երկրորդ բանը, որը Աստծո խոսքը թեկուզ կարդում են, բայց ամբողջ Աստծո խոսքի այդ հարմոնիան խախտում են, միաչափությունը։ Դրանց տիպիկ օրինակը Եհովայի վկաներն են, որ թռնում են մի հատ այս կետից են կարդում, մի հատ այն կետից են կարդում ու իրենցից անկախ սկսում են որոշումներ անել։ Աստվածաշունչը Աստված տվել է իր ամբողջ գրքերով, իր ամբողջ համաչափությունով։ Դու չես կարող մեկ համար կամ մեկ ուրիշ համար առնել ու դրանով կրոնք սարքել։ Եվ սարքել են եւ դա է արդյունք եղել, որ դառել է աղանդ։ Եվ վերջապես նրանք փորձում են ամեն կերպ Աստծո ճշմարտությունները ինչ անել, փոխել։ Եվ մի բան կտեսնեք, մի բան, որ բոլոր աղանների մեջ փրկությունը ու փրկությունը Քրիստոս Հիսուսի արյունով, մահով ու հարությունով համված է։ Չկա։ Եվ եթե չկա այդ ճշմարտությունը, որը հիմքն է, որովհետև Պողոս առաքյալը ինչ ասեց, եթե ես ու դու չենք հավատում ու ամուր չենք կարճած այն ճշմարտությունից, որ Քրիստոս Հիսուսը մեռավ ու հարություն առավ, մենք այս աշխարհի ամենախեղճերն ենք։ Հասկանում եք։ Ուրեմն աշխարհի բոլոր տեսակ աղանդները, որ եղել են ու որ կարող է եւս լինեն, որ չի բացառված, նրանք ինքնըստինքյան այդ գաղափարախոսությունը պիտի հանեն, որտեղ եթե մնան դրա մեջ, արդեն ինչ քրիստոնյաներ են։ Նրանք ինքնըստինքյան չարից այս աշխարհի իշխանից դրթված, առաջնորդված ինչ են անում, մոռանում են։ Բոլոր աղանդները ունեն իրենց հատուկ ուսմունքի գրքերը։ Օրինակի համար մորմոնները, մորմոնիզմը ունի մորմոնի գիրքը,
ինչ հեքիաթներ, որ առավ, տեսավ, գնաց, անտառի մեջ փնտրեց, գտավ, ոսկյա այդ թիթեղների վրա գրված էր, գրեց, թարգմանեց, օտար լեզվով էր, երկնային լեզվով էր, այդ բոլորը Ջոզեֆ Սմիթ, այդ բոլոր հեքիաթները եւ այսօր ունեն այդ գիրքը։ Ես տեսել եմ, մի քանի հատվածները ստենդը կարդացել եմ։ Ոչինչով չի տարբերվում հեքիաթից։ Բայց արի ու տես, որ մորմոնների եկեղեցին, որ գնում ես, ամեն ուր Աստվածաշունչը կա, բայց համարյա թփակ վիճակում է։ Եվ նրանք քարոզում են, նրանք սովորում են ու նրանք առաջնորդվում են միայն ու միայն մորմոնի գրքով։ Christian Science, որ մի քիչ առաջ խոսեցի, նրանք ունեն Science and the Health with the Key to the Scriptures։ Նրանք ունեն իրենց գրքերը։ Եթե գնաք Դանթանում կամ տարբեր քաղաքներում, ունեն այդպիսի փոքրիկ, այսպես խանութի նման վարձել են ու մտնես ներս սիրով, ուրախությունով, նես բարեհաճով, համբյուրով ընդունում են քեզի եւ իրենց գրքերը ձրիապար ուզում են տալ։ Այդ ամբողջ գաղափարախոսությունը, որ գիտությունը ավելի հզոր է ու ավելի զորավոր է, քան Աստված ինքը, Տերերի Տերը։ Այդ էր կոպիտ, այսինքն երկու նախադասություն ավացած։ Եվ վերջապես Jehovah Witness-ը, որը 19-րդ դարի վերջերում Չարլզ Ռասսելը, որը ինքը սովորական եկեղեցու անդամ էր, մտածեց, որ ինքը ավելի իմաստուն, ավելի գիտակ է եւ սկսեց առանձնանալ եւ իր հետ առանձնացնել։ Նյու Յորքում կառուցեց կենտրոնը, հետո գաղափարները շատ ճղճիմ էր, տասնյակ, հարյուրավոր անգամներ այդ գաղափարները նորոգեցին, ճշտի ասին, չէ, էսի տենց չի, սենց պիտի լինի, սենց եւ սկսեցին փոխել եւ այսօր ունեն իրենց հատուկ Աստվածաշնչի թարգմանությունը, որ կոչվում է New World Translation, Աստվածաշունչն է, բայց այնտեղ փնտրես Հիսուսի անունը չես գտնի։ Այնտեղ իրենց գաղափարները, մտքերը ամբողջովին փոխել են եւ անգետ մարդկանց ինչ են անում, հրամցնում են իրենց Աստված։ Ասում են, «Էսա, խնդրեմ քեզ, դες, որ մենք Աստվածո շուշն ենք աղոթանանում, հավատում եւ ընդունում եւ կարդում»։ Ինչևից է, թույլ տվեք այս աղանների եւ այս գրքերի եւ այս գիտությունների հետ կապած մի համար ցեզ համար կարդամ, որ գտնում է բնականաբար որտեղ հայտնության գրքի մեջ։ Հայտնությունը, որը խոսում է Աստծո վերջի դատաստանի մասին, խոսում է վերջի ժամանակների մասին, եւ Աստված, որը Տերերի Տեր է, որ անցյալ ու ներկան եւ ապագան նրա ձեռքերի մեջ է, 22-րդ գլխի հայտնության Revelation 22:18 22-րդ գլխի 18-րդ համարում զգուշացնում է հետևյալը, ասում է, որովհետև ես վկայում եմ, տեսնեմ ճիշտ եմ բարձր, որովհետև ես վկայում եմ ամենին, որ լսում են այս գրքի մարգարության խոսքերը, եթե մեկը բան ավելացնե, այսինքն Աստծո խոսքը առնե ու փոխե, Աստծո խոսքին մեկ ուրիշ գիրք ու գիտություն ավելացնե, եթե մեկը առնե, բան ավելացնե սրանց վրա, այսինքն Աստծո Աստվածաշնչի գիտության վրա, այն պատուհասները, որ այս գրքում գրված են, նրա վրա պիտի գա։ Նրա վրա պիտի գա։ Սա Աստծո խոսքն է։ Սա Աստծո որոշած պատիժն է, որ Աստված զգուշացնելով զգուշացնում է, որ վայ ցեզի, որ ձեր պատճառով այս մանուկներից մեկը կմոլորվեն։ Ավելի լավ կլինի, որ ջրաղացի քարը առնես, կախես վզիցդ ու ծովը նետվես։ Ինչևից է, շարունակենք մեր զրույցը։ Աղանների գաղափարախոսության մեջ այսպիսի մի բան կա, որը հատուկ կարող եք տեսնել։ Այն պահը ու այն երկվարկյանը, որ Քրիստոս Հիսուսը խաչի վրա իր հոգին ավանդում էր, վերջի խոսքը, որ ասեց ինչ էր, ամեն բան կատարվեցավ։ Ինչ կատարվեցավ, իմ ու քո համայն մարդկության փրկությունը կատարվեցավ։ Այն ինչի համար, որ նա մարմին հագավ, ծնունդ առավ, եկավ, Եգիպտոս գնաց, Նազարեթում տարիք առավ, եկավ Երուսաղեմում, քարոզեց ու Տիրոջ տունը մաքրեց ու դուրս շպրտեց բոլոր խաբեբաներին ու մաքսավորներին։ Նրա համար, որ մնաց ու խաչի վրա իր կյանքը տվեց եւ վերջի խոսքն էր համայն մարդկության համար։ 2000 տարի առաջ այսօր
եւ ինչքան որ կյանք շարունակվի։ Բոլոր տեսակի աղանների այսպիսի մի հատ վերջին օրինաչափություն կա։ Նրանք հետևյալն են ասում։ Ասում են, որ այդպես էլ չէ, որ դուք քրիստոնյաներ կարծում եք, որ ամեն բան կատարվեցավ։ Ինչ որ բաներ չի վերջացել։ Եվ աղանները հայտնի եկան, ի հայտ եկան, բացահայտվեցին նոր գաղափարներով, նոր ուսմունքներով, նոր փիլիսոփայություններով, նոր որոշումներով եւ ընտրություններով, որպեսզի ինչ անեն, որպեսզի այս խեղճ ու կրակ մարդկությանը ինչ անեն, նրանց փրկությունը ամբողջացնեն։ Իհարկե խոսքը այն մարդկանց է, որոնք ծանոթ չեն Քրիստոսին ու նրա կատարյալ գործին։ Դրա համար, երբ որ ասում են սուտը ու խաբեբայությունը, մարդիկ, որոնք տգետ են Աստծո խոսքից, թող ներող լինեք։ Ես ոչ մեկին նկատի չունեմ արհամարելու, բայց երբ խոսքը չգիտես, դիմացինի սուտը հալած յուղի պես, ճշմարտության պես ընդունում ես եւ ասում ես այո։ Երբ դու որ տեղյակ չես թե Քրիստոսը ով է եղել եւ ինչ արել եւ խաչի վրա ինչ է խոսել, ասում ես ահա, խնդրեմ քեզ, մարդը խոսք է խոսում, նոր գաղափարներ ասում եւ դու տգիտությունից ընդունում ես եւ մաս ես կազմում այդ աղանդի, այդ տեսությանը։ Եվ բնականաբար աղանդերի մեծամասնությունը մտածելով, որ որովհետև Քրիստոս Հիսուսը ի վիճակի չեղավ փրկության գործը ավարտի հասցնելու, ուրեմն գործը մնաց Ջոզեֆ Սմիթին, գործը մնաց պարոն Ռասելին, գործը մնաց New Age այս առաջնորդներին, գործը մնաց փիլիսոփաներին, աստղագետներին, witchcraft-ներին, հոգի կանչողներին, ինչ իմանամ սուրճի գավաթ կարդողներին, այդ բոլոր տեսակիներին, որոնք իրենց մարդկային խղճուկ ուժերով ու որոշումներով ու ընտրություններով որոշեցին ոչ միայն բիզնես անեն եւ իրենց գրպանները լցնեն, ինչպես Պետրոսն ասում է, զգուշացիր, որ քո աստվածապաշտությունը քո գրպանիդ ու քո փառքիդ համար չլինի, արեցին եւ մարդկանց համոզեցին, որ այն գործը, որ Տեր Քրիստոսը կիսա թողեց, հիմա մենք շարունակում ենք, որ ավարտի հասցնենք։ Գիտեք, ինչպես խոսքիս սկզբում ասեցի, բոլոր աղանները կամ մեծամասնությունը կամ ամբողջովին, նրանք Աստծո խոսք առնում են մի համար, ասում են խնդրեմ քեզ։ Եվ փորձում են այդ մեկ համարի վրա կառուցեն ամբողջ մեր աստվածապաշտությունը։ Եթե այդպես լիներ, ուտպես ճիշտ լիներ, պետք չուներ Աստված որոշում անելու Մովսեսին, Դավիթին, Եսիային, Եղիային եւ այլն եւ այլն եւ այլն, այդ բոլոր հեղինակները, որպեսզի գրեն մեզ համար Աստվածաշնչի բոլոր գրքերը։ Աստծո խոսքի բոլոր գրքերը Աստծո խոսքից տրված է ինձ ու քեզ համար, որպեսզի իմ ու քո աստվածապաշտությունը ամբողջացնի։ Եվ ամբողջացում սրանում է, երբ որ Հակոբոս առաքյալը երկրորդ գլխի 17-րդ համարում ասում է, բայց չէ որ ձեր հավատքը, եթե գործ չունենա, մեռած կլինի, ահա, հանկարծ փիլիսոփաներ հայտնվեցին այս աշխարհի վրա, ասեցին, ահա, տեսակ որ ասեցի, որ ամեն բան դեռ չի ամբողջացած, չի կատարված, տեսնում եք ինքը Հակոբոս առաքյալը Քրիստոս Հիսուսի մարմնավոր եղբայրն է, ինքն էլ ասում, որ գործա պետք, աշխատապան պետք, ահա, մենք էլ եկել ենք, գործ ենք բերել, գաղափար ենք բերել, փիլիսոփայություն ենք բերել, որ ամբողջացնենք։ Բայց այդ տգետները տգետացնելով ավելի իրենցից տգետներին, չեն կարդում նաև մեկ ուրիշ համարներ, որ Աստված ինձ ու քեզ տվել է ծրի, որպեսզի ես ու դու կարդանք, որպեսզի իմ ու քո հավատքը այո եւ ամեն լինի։ Ես ուզում եմ բաց անենք Եփեսացիս գլխի 2 գլխի 8 եւ 9-ը, Ephesians chapter 2 verse 8 to 9, որը ոչ միայն Հակոբոս առաքյալը ինչի նկատի ուներ, որ մի քիչ հետո կբացատրեմ, որ ասում էր, եթե հավատք ունես, այդ հավատքը պետք է նաև իր մեջ գործ ունենա, որովհետև առանց գործի քրիստոնյան մեռած է ու նրա մեջ եղած հավատքն է մեռած, նրանք էլ ուրեմն ես ու դու հիմի կկարդանք Եփեսացիս 2 գլխի 8 եւ 9-րդ համարները, որ հետեւյալն ասում, որովհետև շնորհքով եք փրկված հավատքի ձեռովը եւ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է, ինչն է Աստծո պարգևը, իմ եւ քո փրկության գործը,
որովհետև իմ ու քո մեղքերի համար պատասխան չէր կարող տրվել։ Պիտի արյուն թափվեր իմ ու քո, այսինքն մեր մահը ու մեր կորուստը հավիտենական։ Եվ նույնիսկ մեր արյունը չէր կարող մեր աղոտ մեր մեղքերի պատասխան տալ։ Ինչու համար, որովհետև գործած մեղքի համար սուրբ արյուն էր պետք որ թափվեր։ Իսկ այդ միակ սուրբ արյունը Քրիստոս Հիսուսի Աստծո արյունն էր, որ թափվում էր համայն մարդկության մեղքի համար։ Դրա համար Պողոս առաքյալը չի զլանում Աստծո հոգուց առած ինձ ու քեզ հիշեցնելու, որովհետև շնորհքով եք փրկված հավատքի ձեռովը, եւ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է։ Ոչ թե գործերից, որ մեկը չպարծենա, որովհետև երկնքում հետո գիտեք ինչ կլինի։ Մեկը կասի ես գեներալ եմ, այն մյուսը կասի ես մարշալ եմ, այն մյուսը կասի ես պալկովնիկ եմ, այն մյուսը կասի ես գնդապետ եմ։ Ինչու համար, որովհետև ավելի շատ եմ հավատի, ավելի քիչ եմ։ Հավատքը ամեն մարդու է տրված։ Հավատալու երեխու մանուկի նման, ինչին, այն պարզ ու հստակ ճշմարտությանը, որ Քրիստոս Հիսուսը, սուրբերի սուրբը, թագավոր թագավորածը, Աստծո միածին որդին խաչի վրա մեռավ քո մեղքերի համար։ Եվ քո հավիտենական կյանքը դա նվեր է, շնորհք է Աստվածանից քեզ եւ ինձ եւ ամեն հավատացողի տրված, որպեսզի ոչ մեկս երկնքում գլուխ չկովանք, որովհետեւ դրան շատ ընդունակ ենք, ոչ թե որպես հայ, այլ որպես մարդ։ Աղանդը ունի հետևյալ օրինաչափությունը։ The twisting of scriptures, մի քիչ ինչ կարդացինք, նրանք պատտեսնում են, խափում են, մի հատ համարստեից են առնում, ինչպես յովականներ կամ մյուսներ, մեկ համարստեից, ասեն, տեսնում ես, հակասություն կա, հակասություն չկա, երրորդ համար կա, որ պիտի կարդաս ու չես կարդում, իմաստություն կա, խոնարհություն կա, հնազանդություն կա, Աստծո խոսքը ուսումնասիրել կա, որ չես ուսումնասիրում, մի հատ համար ես առնում, ձեռքդ առնում, երեխուն նման վազում փողոցից փողոց, սրան նրան համոզելու, որ Աստվածաշունչը սուտ է ու տկար է Աստծո խոսքը։ Pick up and choose only the scripture that suit. Եվ սովորաբար աղանդի այդ հետևողները առաջնորդներ ինչ են անում։ Աստվածաշնչից միայն առնում են այն համարները, որ իրենց մտքին, իրենց գաղափարախոսությանը հաճելի է։ Իսկ Աստված մի արասի եթե մի հատ ուրիշ համար բերես, էլի Աստվածաշունչից, որ իրենց սրտին մոտ չի, արդեն ինչ են անում, արդեն բարկանում են, զայրանում են, արդեն վեճի են վերածում, արդեն քեզ արհամարում են, երես են դարձնում, ոտքերի փոշին են թոթափում քո տանդ մեջ, ու քեզ չարի ու սատանայի ձեռքերն են հանձնում։ Այդպես է աղանդի գաղափարը։ Նրանք միացնում են այն 2-3 հասկացողությունները, որ միայն ու միայն իրեն շահի համար պիտի օգտագործվի։ Նրանք բառին, իմաստին, գաղափարին տարբեր իմաստավորում են տալի, թեկուզ Աստծո խոսքից առած։ Ասում են, այս խոսքը սա է նշանակում, եւ իրենց համար կառուցում են նոր Աստծո խոսքի մեկնաբանություն, եւ այդ տկար մեկնաբանությունները տանում է ինչի, տանում է աղանդի, տանում է ծայրահեղությանը, տանում է Աստծո խոսքից հեռով։ Եվ վերջապես ամեն տկար թարգմանություն Աստծո խոսքի պատճառը սա է լինում։ Քրիստոնեությունը եւ քրիստոնյան պետք է կարողանա ինքը ճիշտ ու խորը ու արմատապես հասկանա իր փրկության ճանապարհը Աստծո խոսքից։ Մեկ մտածում ենք ու բողոքում ենք, տրտնջում ենք, որ չկարողացանք ճիշտ տեղին ժամանակին խոսքը պատասխանելու։ Դա մեր անգրագիտությունից է գալիս, դա մեր ծուլությունից է գալիս, դա մեր անհետաքրությունից է գալիս, որ մենք աշխարհում ամեն ինչի համար ժամ ունենք, բացի Աստծո համար։ Ու երբ որ մեկը գալիս է տկար, թեկուզ Աստծո շնորհքով ու ողորմությունով չենք տկարանում ու նրա հետևից չենք գնում, բայց չենք էլ կարողանում այդ մեր ճաշակած Քրիստոսի սերը փառով ճիշտ արտահայտելու ու մեր միտքը ասելու, որ ինչ է ասել Աստծո խոսքը մեր փրկիչ փառավոր Քրիստոս Հիսուսի մասին։ Դրա համար
Ես ուզում եմ երկու համար կարդամ եւս, ուրեմն առաջի Պետրոս երկրորդ Տիմոթեոս երկրորդ գլուխ 15-րդ համարը 2 Timothy chapter 2 verse 15 երկրորդ Տիմոթեոս երկրորդ գլխի 15-րդ համարում հետևյալն ենք կարդում ջանք արա Պողոսը քաջալերում է Տիմոթեոսին ինչպես ինձ ու քեզ ջանք արա որ քո անձն ընտիր կանգնեցնես Աստծո առաջին իբր մի մշակ առանց ամոթի որ ճշմարտության խոսքն ուղիղ մատակարարես Աստծո ճշմարտության խոսքը որպես Աստծո մշակ Աստծո ծառա Աստծո ձեռքին գործիք կարողանաս ճիշտ մատակարարես այսինքն կյանքդ եւ խոսքդ պետք է զուգահեռ իրար հետ քայլի դու չես կարող խաբեբա լինես ավազակ լինես գող լինես ընտանիքիդ դավաճան լինես ընկերներիդ անհավատարիմ լինես կնոջդ եւ փորձես ու հարցում հարցնես հապա ես Աստծո խոսքն եմ խոսում ես ծառայություն եմ անում մարդիկ ինչու են ինձնից երես դարձնում Պողոս առաքյալը ինչպես Տիմոթեոսին այսօր եւս ինձ ու քեզ եւ խոսքը միայն կարծում եմ ծառաներին չէ այլ բոլորիս է հիշեցնում որ ես ու դու պիտի Աստծո խոսքը պետք է ճիշտ հասկանանք որ երբ որ խոսքը զրույցը առիթը վիճակը դիպվածքը լինում է կարողանանք ոչ թե մեծ բառեր ու փիլիսոփայություններ այլ հստակ ու պարզ ասելու մեր սրտի խոսքը իբարս Քրիստոս Հիսուսի Եվ վերջո, եթե ունես հարազատ, ընկեր, բարեկամ, հարևան, որը այսպես թե այնպես աղանդի մեջ է, եւ դու քո սիրտը ցավում է, եւ ուզում ես նրան օգտակար լինես, զգուշացնելով զգուշացնում եմ քեզ։ Նախ երկու բան կա։ Առաջինը, վստահ եղիր, որ այն ինչի որ հավատում ես, լավ գիտես, ու ճշմարտությունը ամուր ես բռնել։ Դա բավարար չի։ Երկրորդը, դիմացինի աղանդը դու պետք է որոշ չափով ուսումնասիրես, որպեսզի կարողանաս գտնես այդ բոլոր տկար կողմերը, սխալները, որ դիմացինին կարողանաս բացատրես։ Մենք մտածում ենք զորովեն, գոռալով, ուժ գործադրելով, խեղճացնելով, այդպիսի բան չկա սիրելիս։ Եթե իսկապես սիրտը ցավում է եւ հարազատ ունես, որ այսօր աղանդավորության մեջ է, նախ պետք է Աստված ասում է, որ ժամ տաս, որ ես քեզ սովորացնեմ ու դաստիարակեմ եւ ուսմունք տամ Աստծո խոսքի ճշմարտությանը մեջ, որ իմանաս, թե որտեղ ես կանգնած, այն ճշմարտության ժայռի վրա, որ Քրիստոս Հիսուսն է։ Եվ երկրորդը, պետք է իմանաս դիմացինի գաղափարախոսությունը, դու չես կարող ներս մտնես ու ասես սխալ է։ Իհարկե չի ընդունի։ Իհարկե կմերժի։ Իհարկե քեզի անգրագետ ու տկար կտեսնի։ Բայց երբ որ սկսես իրանից ավելի լավ բացատրելու իր սխալ գաղափարները, այդ ժամանակ առիթ կա դիմացինին որ լսելու։ Եվ այդ ժամանակ Աստծո շնորհքով ու ողորմությունով քո բաժինը, որպեսզի ճշմարտությունը նրան մատակարարես։ Եվ վերջո մի խոսք եւս։ Բոլոր աղանդների մեջ երեք էական ու կարևոր հասկացողությունն է, որը ուղղակի կամ անուղղակի ձևով անտեսվում է, եւ դրանք հետեւյալն են. Քրիստոս Հիսուսի Աստված լինելը, Սուրբ Հոգու լինելը ու գոյությունը, որ ինչպես ասեց, ես գնում եմ, բայց ձեզ մենակ չեմ թողնի։ Աստծո մխիթարության հոգին կգա, որ ձեզ հետ լինի ու մինչև աշխարհի վերջը լինի։ Եվ վերջապես փրկության ճշմարտությունը։ Փրկությունը, որ Քրիստոս Հիսուսը բերեց ինձ ու քեզ եւ համայն մարդկության համար։ Նրանք ջնջում են, նրանք ծածկում են, նրանք մոռացության են տալիս փրկության գաղափարը։ Նրանք այդ աղանների 99.9% փորձում են ինձ ու քեզ եւ ամեն տգետի ու անգրագետի համոզել, որ եթե դու ես պահին լավ ես զգում, եթե ես պահին կարողանում ես, այսպես ասած, ինչ որ լարվածություններից ու դժվարություններից դուրս գաս, քեզ համար երկնային թագավորություն արդեն ինչ կա, ապրում ես դրա մեջ։
Ինչևիցե սրանք երեք ճշմարտություններ են, որ նրանք ուղղակի կամ անուղղակի անտեսում են ու ծածկում ու հեռացնում։ Քրիստոս Հիսուսի աստվածությունը, Սուրբ Հոգու ճշմարտությունը, որ մեզ հետ է ու մինչև աշխարհի վերջը եւ վերջապես փրկության գործը։ Եվ ես մի օրինակով ուզում եմ ավարտել այսօրվա խոսքը։ Օրինակը սրանից 1 տարի առաջ լսեցինք ես ու դու, զարմացանք, նեղվեցինք, այսպես ասած Dan Brown book, Dan Brown-ը գիրք գրեց եւ գիրքը կոչեց Da Vinci Code։ Միլիոնավոր ծախվեց։ Միլիոնավորի միտքը պղտորեց։ Ուրա կնգա այդ նշտված փողերն են հաշվում։ Ծիծաղում են։ Փաստեր ու տվյալներ ասում են, թե այս գիրքը իր ներազդեցությունը ունեցավ։ Այսօր փաստարկները ասում են, որ Կանադայի բնակչության 17%-ը բացարձակապես մերժում է Աստծո գոյությունը։ Բացարձակապես չի հավատում ոչ մի նման ճշմարտությանը։ Գիտեք, էականը ու ցավը սրանում է։ Եթե Dan Brown կոչվածը ասեր, որ այս գիրքը, որ ես գրել եմ որպես վեբ, որպես պատմություն, որպես հեքիաթ, կասեր մարդիկ գրում են հեքիաթի մեջ 4 գլխանի աժդահանա գալիս եւ այլն, սա էս էլ իր ցնդաբանությունն է գրել։ Բայց այդպես չէ։ Այս էակը, այս արարածը իր նախաբանի մեջ հետևյալն է գրում, որ but the author writes, almost everything our fathers taught us about Christ is false. Նա իր նախաբանի մեջ ասում է, այն ամեն ինչ, որ մեր հոգևոր հայրերը, Պողոսը, Պետրոսը, Հակոբոսը, Հովանեսը, բոլոր Աստվածաշունչը, բոլոր գաղափարախոսությունները, որ մեզ սովորացեցի մեր հոգևոր հայրերը, սուտ է։ Այդ մարդն ասում։ Այդ գրքի նախաբանում ասում։ Նախաբանում չէ, միջանկյալում միտեղ ասում է 255-րդ էջի վրա։ Եվ ասում է հետևյալ սուտը, իր 133-րդ էջի վրա ասում է, որ the powerful man in the early Christian church propagating that devalued the female. Եթե Բրաունի կյանքին ծանոթ եք, եսի մի հատ ողորմելի ուսուցիչ էր սովորական։ Իր առաջի կնոջից բաժանվելով ամուսնացավ մի հատ երկրորդ կնոջ, որը ահավոր սարսափելի ֆեմինիզմի գաղափարախոսության տեր է։ Այն ինչ որ այս գաղափարները առել ես առանց ճանաչելու գիտեմ 70-80% այդ կնոջից առնված է։ Այսօր դու աշխարհին ինչ ես տալիս, այն որ աշխարհն է փնտրում։ 1920 թվին կինը այս երկրում իրավունք չուներ նույնիսկ ընտրության մասնակցելու։ Այսօր այնքան շատ իրավունք ունեն, այնքան շատ, որ մտածում են դա էլ բավարար չի։ Այդպես է, չէ՞։ Երբ որ ունենք, շատ ավելին ենք ուզում։ Իր երկրորդ կինը եւ նրա ամբողջ գաղափարախոսությունը ֆեմինիզմի վրա է։ Այսօր աշխարհը 18 միլիոն, ասում է ընտրությունների մեջ, իրենց կարևոր ձայնը տվեցին կանայք էին, այսպես ասած single մայրեր եւ չամուսնացած։ Եվ նրանց ամբողջ տառապանքը, տվայտանքը իրենց մտքի մեջ սա է, որ կինը արհամարված է այս երկրում, որ կինը արհամարված կին եք ուզում, գնացեք մուսուլման աշխարհում եւ ընդ կտեսնեք թե ինչ ասել կինը արհամարված։ Եվ այս ողորմելի անձը այդ թույնը թափում է։ Եվ այսօր որ Ամերիկան տառապում է ֆեմինիզմով, ինչ անում, հետևյալն ասում է, որ մեր հոգևոր հայրերը ուղղակի ձևով անտեսեցին կին արմատի նշանակությունը Աստվածաշնչի մեջ։ Եվ որովհետև այսօր Ամերիկայի 75%-ը անգրագետ ու տգետ Աստվածաշնչի մասին ընդունեց, մարսեց, կուլ տվեց, ասեց, ահա քեզ, մարդ, որ ճշմարտություն ասում։ Եվ ես քեզ ասեմ ճշմարտությունը։ Նա մոռացավ,
միգուցե գիտի, բայց օգտվելով աշխարհի տգիտությունից հրամցրեց նրանց այն ինչ որ աշխարհն էր ուզում։ Որ ամբողջ հինուխտի հերոսներն են Դեբորան, Ռութը, Հռութը, Եստերը, Աննան եւ նոր ուխտի մեջ Մարիամ Քրիստոսի մայրը, որը ասեց այն ինչ որ Տիրոջ կամքն է, թող իբարս նրան կատարվի։ Մարիամ Մագդաղենացին, Մարիա եւ Մարթա քույրերը, Փիբեն, որ նրա մասին կկարդաք Հռոմեացիս գրքի մեջ, որ եկեղեցու մեծագույն ծառայողներից էր, եւ շատ ու շատ ավելիները, որոնք Աստվածաշնչի մեջ հատուկ նրանց անունն անշված։ Եվ վերջի վերջո մի հատ համարով եմ ուզում ավարտել ցես համար, որ տեսնեք թե երբ որ Աստծո խոսքին ես ու դու տեղյակ չենք, սատանան ինչպես կգտնի մարդիկ ու մարդկանց ու միջոցներ ու գաղափարներ, որպեսզի այդ տգետ ու անգրագետ մարդկանց Աստծո ճշմարտությունից հեռու տանի։ Գործ առաքելոց 2-րդ գլխի 17-րդ համարում հետևյալն են կարդում։ Ինքը երկնքի Տերը հետևյալն ասում։ 2-րդ գլխի 17-րդ համարում։ Եվ կլինի հետի օրերումը, այսինքն այս օրերումը, երբ որ եկեղեցու հիմքը դրվեց։ Ասում է ինքը Աստված, որ իմ հոգուցը կթափեմ ամեն մարմնի վրա։ Այստեղ տարբերություն դնում է։ Եվ ձեր որդիները, այսինքն տղաները, եւ ձեր աղջիկները, այսինքն աղջիկները կմարգարեանան։ Աստված երբեք տարբերություն չի դրել։ Ու երբեք տարբերություն չի դնի։ Գիտեք ինչի։ Որովհետև երկուսի մեջ էլ նույն Աստծո հոգու մասնիկն է բաբախում։ Նույն Աստծո հոգու շունչն է փչել նրանց վրա։ Եվ ձեր երիտասարդները տեսիլքներ կտեսնեն եւ ձեր ծերերը երազներ կտեսնեն։ Աստծո համար ոչ տարիքը, ոչ ժամանակը, ոչ պայմանը, ոչ էլ ով լինելը, կին արմատ, թե տղամարդ, ոչ մեկ բան դեր չունի, մեկ բանը հստակ, եւ Տիրոջ ձեռքերի մեջ ես ու դու հնազանդ ենք, Տերը գիտի առնել ու ինձ ու քեզ իբարս իրեն օգտագործել։ Թող Քրիստոս Հիսուսի անունը փառավորվի։ Սա ընդամենը մի հատված էր, մի փոքր բաժին, որ ինձ ու քեզը համոզի, որ ինչքան կարևոր ու էական է, որ ես ու դու Աստծո խոսքը լավ իմանանք։ Լավ իմանանք մեր հոգու սնունդը, լավ իմանանք թե ինչի ենք հավատացել եւ ում ենք պաշտում։ Լավ իմանանք, որ մեր ճանապարհին լույս լինի։ Եվ կարողանանք առնել եւ մեզ համար օգտագործենք։ Եվ հետո վերջի վերջո Եվ առիթը ու վիճակը տրվի, ես ու դու կարողանանք առանց վախենալու, առանց կասկածելու, առանց բարկանալու, հեզությամբ ու խոնարհությամբ, ինչպես Աստծո խոսքն ասում, դիմացինին ասելու, թե ինչն է պատճառը եւ ինչն է հիմքը իմ եւ քո աստվածապաշտությանը։ Ամեն։